Մենք մայիսի 9-ի հավաքին միանալով կիսել ենք շարժման առաջադրած խնդիրները, այդ խնդիրները այսօր չեն վերացել, եթե չասենք, որ ավելի են խորացել, եւ հատկանշական է, որ ի տարբերություն առաջին ժամանակահատվածի, երբ սահմանազատման քարտեզը հրապարակվեց, վերջին հայտարարությունից հետո անգամ քարտեզ չհրապարակվեց եւ տեքստային մակարդակում իշխանությունները ասում էին, թե ինչ համաձայնության են եկել, առանց մեր պետության փաստացի սահմանազատված քարտեզը հրապարակելու, ինչը էլ ավելի խորացրեց մեր մտահոգությունները միակողմանիության մասով, սահմանազատման գործընթացի անարդարացի կերպով իրականացնելու մասով, և բնականաբար հաշվի առնելով, որ այս ցանկը չի սպառվում, իշխանությունների նման ընթացքը պետք է կասեցնել, և բնականաբար բոլոր այն ուժերը, որոնք կիսում են այդ մտահոգությունը, համատեղ անելիք ունեն. Պարզապես այդ համատեղ անելիքի ձևաչափը պետք է հստակեցվի, իսկ վարչապետի թեկնածուի հետ կապված եղել են, հնչել են նման մտքեր, և աներբա է, որ շարժման առաջնորդը Բագրատ Սրբազանն է, բայց նկատի ունեցեք, որ այդ գործընթացը ենթադրում է խորհրդարանական և իրավական պրոցես, որի մեջ բնականաբար առաջինը իմպիչմենտի նախաձեռնությունը ինքնին ենթադրում է վարչապետի թեկնածուի առաջադրում, ով պետք է բավարարի սահմանադրության համապատասխան հոդվածի պահանջներին, որի հաղթահարման ճանապարհը ինձ համար դեռ հասկանալի չէ, բայց ընդհանուր քննարկման հարցերը սրանք են։ Այսինքն չեք հավատում, որ ԿՊԱ-ական պատգամավորներից որը կքվյարկեն Բագրատ Սրբազանի օգտին, որպեսզի նա ընտրվի վարչապետ։ Ես այս պայմաններում ԿՊԱ-ական պատգամավորներից անգամ մեկի միանալը իմպիչմենտի նախաձեռնությանը, իսկ մենք գիտենք, որ ընդդիմությունը իր ունեցած մանդատների թվով չի կարող նախաձեռնել, առնվազն խորհրդարանական խմբակցությունները, որտեղ ընդդիմադիր խմբակցություններից դուրս եկած մարդիկ կան, և դեռևս որևէ ԿՊԱ-ական պատգամավոր միանալու չի այդ արել, բոլորիս հասկանալի է, որ սա պետք է տեղի ունենա հանրային ճնշման պայմաններում, և այդ հանրային ճնշման ավելացման համար ես կարծում եմ թիվ 1 գործիքը այն քաղաքական մեսիջն է, որը շարժումը պետք է հղի հանրությանը, իսկ այդ մեսիջը մեր կարծիքով այն է, որ գնահատական տրվել է գործող իշխանությունների առարկներին մեր պետության անվտանգային խնդիրների հետ կապված, և եթե գնահատական տրվի նաև նախկին իշխանություններին, և ասվի, որ նախկինին վերադարձ չի լինելու, և դա իրականացվի շատ հստակ աներկբա եղանակով, շարժումը դրանից միայն կշահի, և սա չի նշանակում, որ այն ուժերը, որոնք մասնակցում են այս ցույցերին, չպետք է մասնակցեն, եթե իրենց խնդիրը այս պետության առջև կանգնած խնդիրներն են։ Եթե խորհրդարանական ուժերը, որոնք մեկ անգամ 2021 թվականին Ֆրանսիայի հրապարակի հայտնի այդ ցույցերի ընթացքում իրենց փորձը կատարեցին և ըստ էության շարժումը իր հաջողությանը չհասավ, նշանակում է իրենք պետք է քաղաքական իմաստով քաշվեն մի կողմ և թույլ տան, որպեսզի Սրբազանը առանց իրենց միջամտության կարողանա առաջ մղել շարժումը, իսկ Սրբազանն էլ իր հերթին, կարծում եմ, եթե հստակ դրա մասին հայտարի, շարժումը միայն նոր թափ կստանա։ Քաղաքացիական միջամտության, դուք ասացիք, որ նախկին ուժերի որոշել մարդը պետք է լինի ունենա, բայց նաև ձեր հարցադրման պատասխանը պետք է ցույց տա հարցին մոտենալու մեր ազնվությունը, և այդ ազնվությունը հետևյալն է։ Մենք շարժման առաջին իսկ օրվանից ասել ենք, որ շարժումը ուսակցական է, և որպես ուսակցություն մենք որևէ ակնկալիք նեղ ուսակցական չունենք։ Մեր բոլոր ակնկալիքները, չէ, շարունակենք, և մեր բոլոր ակնկալիքները կապված են շարժման հրճակված արդարացի նպատակների հետ, և մենք ասում ենք, եթե կա որևէ գործողություն, որ հնարավոր է իրականացնել,
որով շարժումը կշայի, դա պետք է իրականացնել։ Հիմա ինք կարծիքով այդ գործողությունը այն է, ինչ ես արդեն հայտարարեցի։ Եվ եթե դա իրականացվի, դրան շարժումը կշայի։ Եվ ես այս մի քանի օրերի ընթացքում համոզվել եմ, որ թիվ 1 հարցադրումը շարժմանը ոչ թե այն է, բա դուք հետագայում ոնց եք պատկերացնում Հայաստանի գյուղատնտեսական քաղաքականությունը, այլ արդյոք սրա արդյունքում չի լինելու որոշակի վերարտադրություն նախկին իշխանությունների կողմից։ Եթե այս հարցի պատասխանը աներկբա հասարակությունը ստանա, ես վստահ եմ, գործող իշխանությունը որևէ շանս չի ունենալու պահպանել իր դիրքերը։ Այսինքն հստակեցնենք, պարոն Խաչակյան, դուք դեմ եք, որ նախկին իշխանության ներկայացուցիչները կան, բայց կողմեք, որ նախկին իշխանության հետ աշխատած մարդիկ վերարտադրվեն։ Ես նման բան չասեցի։ Այդպես ստացվեց։ Չէ, այդպես չստացվեց, բայց տեսեք հարցադրումի խնդիրը ինչու՞ն է։ Տեսեք խնդիրը ինչու՞ն է։ Դուք լուսաբանել եք Ֆրանսիայի հրապարակի դեպքերը։ Ճիշտ է, հա։ Բոլորը գիտեն, որ դրա նախաձեռնողները Հայաստան Դաշինքն են, եւ պատիվ ունեմ խմբակցություն կամ հանրապետական քաղաքացիներ հազարավոր։ Հա, նաեւ 160 տարի նաեւ իրականում հազարավոր քաղաքացիներ։ Հիմա ձեր հարցադրումները եւ ձեր մտածումները բերել են այն արդյունքին, որը եղավ 2021 թվականին։ Եթե դու ինչ որ եղավ 2021-ից, այսինքն 2020-ը Ֆրանսիայի հրապարակի դեպքերը, ես շարունակեմ։ Եթե դու որպես լրագրողներ, որպես անհատներ ցանկանում եք, որ այս շարժումը ունենա նույն ընթացքը, ապա ահա պայման պահանջեք, որ հանրապետական կուսակցության, դաշնակցության, Հայաստան խմբակցության, մի րոպե, հարցը տվել եք լսեք։ Մտահոգ քաղաքացիներ են շրջանակներն են։ Դու կարող ես միտրավում։ Հա, ես պատասխանում եմ։ Եթե դուք ուզում եք, որ այս շարժումը ունենա նույն հանգրվանը, ինչ Ֆրանսիայի հրապարակի դեպքերը 2022-ին, ապա անպայման դրա ուժերի ներկայացուցիչներին պահանջեք, որ բարձրանան հարթակ, եւ դուք էլ լուսաբանեք այն հարցերով, ինչ տալիս եք, եւ այս շարժումը ունենա նույն հանգրվանը, ինչ 2022 թվականին եղավ։ Եթե մենք ուզում ենք ստանալ այլ արդյունք, ապա գոնե այդ վերջին շարժման արդյունքից պետք է քաղանք հետևում։ Այսինքն ստացվում է, թե մի վարկյան ստացվում է, որ լրագրողներն են ղեկավար եւ ոչ թե իշխանության հետ համագործակցած մարդիկ։ Պարոն Խաչակյան, իսկ դուք Բագրատի Ղազարի քաղաքացիության հետ կապված այսինքն որպես քաղաքական ուժի այդ իրավական արգելքների հաշվառումը տեսնում եք նրանք։ Բոլորի հայտնի է, որ համանդրությունը կարող է փոխվել ազգային ժողովի պատգամավորների կողմից որոշվածներ եւ այդ ուղղացը տվյալ կարգավորումների շարքում է եւ պահանջում է 2/3։ Եթե այս փուլում դա հնարավոր է, ապա Բագրատ Սրբազանը կարող է լինել վարչապետի դեյուրը եւ աներբա է, որ նա այս պրոցեսի առաջնորդը։ Մենք այդտեղ որևէ վիճակ չունենք եւ որևէ այլ հավաքություն չունենք։ Մենք կոչերով հանդես եկել ենք առաջին ֆորմանից, գնացել ենք եւ Գիլանց եւ Մայքլին հավաքին ենք մասնակցել, շարունակել ենք դա իրականացնել, բայց շարժման ներկայացուցիչները, ներկայացուցիչը առաջնորդը Սրբազանն է, իր հետ մյուսը ներկայացուցիչները եւ այն մեսիջները, որոնք մենք կտանք մեր աջակիցներին, փորձելով ավելի ակտիվ ներգրավվածություն ապահովել, դա կապահովի այդ մասով, լայն հասարակության մասով հիմնական մեսիջների խողովակը, այսպես ասած, դա շարժման առաջնորդների խոսքն է, ուստի այդ մեսիջները դիտարկվում շարժման առաջ։ Պարոն Խաչակյան, եկեք անկեղծ լինենք, էլի քաղաքական դաշտը բաղկացած է նախկիններից եւ Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցներից։ Ի վերջո, ում եք տեսնում հարթակում այդ ժամանակավոր կառավարությունում Բագրատ Սրբազանին դնենք մի կողմ, հա, ինչպես պիտի ձևավորվի այդ ժամանակավոր կառավարությունը, որ
համերաշխություն լինի եւ ընդունել լինի բոլորի համար։ Սրբազանը սա արդեն հայտարարել է, որ անցումային կառավարությունը պետք է լինի անկուսակցական եւ որևէ քաղաքական խմբերին չպատկանող մարդկանց կողմից սա հայտարարել։ Բայց կարող է ունենք չեմ կարող չկիսել ձեր դիտարկումները, բայց դա այն ինչ շարժումը հայտարարել է եւ այսպես կգնա արդեն։ Այսինքն ամենակցական լինելը դեռ չի մաշկանալու քաղաքական կառավարության կազմը դուք ո՞նց են պատկերացնում։ Ես կարծում եմ, որ դա դրան բավարժան հարց է։ Առաջնային հարցն է, որպեսզի ձևավորես նոր կառավարությունը, պետք է արձակես գործողը, ճիշտ է։ Ինձ համար առաջնային հարց է գործողի արձակման մեխանիզմները։ Եվ ես կարծում եմ, որ մեր ամբողջ էներգիան, որ ես տակվել է վերջին շաբաթների ընթացքում, մենք պետք է ուղենք այս հարցի հաղթահարման։ Եթե մենք ուրախալ թեքեն դեպի այլ տեխնիկական նեղ իրավական հարցեր, ապա դրանի շարժումը չի շատ։